Ողջույն բարեկամներ, անցած 12 օրվա պատերազմից հետո մենք ունեցանք մեկ օրյա դադար եւ կարելի է արդեն հիմնավորել են նախնական կարծիքը, որ ես ցերեկ հնչեցեցի, որ սա ուղղակի ժամանակավոր դադար է եւ Թրամփը մեծ մոլորության մեջ է, որ իրեն թվում է թե ինքն է որոշում կլինի խաղաղություն թե չի լինի։ Ինչ է ես այդ կարծիքին, ես կարծում եմ մի քիչ հեռուն նայող մարդու համար դա դժվար չէ կանխատեսել, որովհետև օրինակ, ինչ եկել է, նայեք Չինաստանի հետ կապված, ասում եմ ես գործարք եմ կնքել, ասենք սի հետ, ասում եմ մենք դες բան չենք արել, Հնդկաստան, Պակիստան պատերազմի հետ կապված ես եմ այնտեղ պայմանավորվել պարտադրել խաղաղությունը, մոդին ասում է, չէ, այդպես բան չի եղել, Իրանի հետ ասում եմ, մենք պայմանավորվածություն ունենք, զանգել եմ իրենց, ասում եմ, չէ, այդպես բան չի եղել, մյուս հայտարարությունը Պուտինի հետ կապված, Պուտինն ասել է, որ ես հանճար եմ, չէ, նման բան չի եղել, այսինքն ասես մարդուն այս թեկուզ 6 ամսա մեջ մի քիչ ճանաչողը կասկած անգամ չեր ունենա, որ նման Նիկոլի ասած խոսքերը գրոշի արժեք չունեն, երբ որ ասենք այդ խոսքը ասում է նման վարքագիծ ունի սովորական մարդը իր առօրյա կյանքում իրենից այդ խոսքերից բխող վտանգները այդքան մեծ չեն, բայց երբ նման մարդը կանգնած մի այնպիսի երկրի գլխին, ինչպես Ամերիկայի Միացյալ Նահանգներն է, հասկանում եք, որ նման մարդու այս խոսքերն ու վարքագիծը կարող են լինել աղետաբեր, այն ինչ որ հիմա կատարվում է աշխարհում մեկ։ Եվ այսպես իր հայտարարությունից հետո նարցիստիկ ոճով, որ ինքը վերջ կանգնացրեց պատերազմը, միանգամից հիասթափվեց հաջորդ մի քանի ժամվա մեջ եւ քննադատեց Իսրայելին եւ Իրանին հրադադարը խախտելու մեջ։ Ես ավելի քան վստահ եմ, որ իր հայտարարությունը ոչ համաձայնվեցած է Իրանի հետ, ոչ էլ առավել եւս Իսրայելի հետ։ Եվ այս 12 օրվա անալիզը ցույց տվեց մի բան, բոլորիս, ես կարծում եմ ոչ միայն ինձ, բոլորիս ցույց տվեց, որ Դոնալդ Թրամփը չի որ որոշում է Ամերիկան կհարվածի, չի հարվածի, նույնիսկ Իսրայելը կհարվածի, թե չի հարվածի, Ամերիկան չի որոշում նույնիսկ Դոնալդ Թրամփը ինչ է ուզում, սովածա թե քունն է տանում, այդ աստիճանի, որ ավելի մեծ գործոններ կան, ավելի մեծ, ասենց ասեմ, ուժեր չասեմ, որտեղ ուժերը արդեն հոգնել են այդ բառից, ավելի մեծ ազդեցության լծակներ կան, քան հենց նույնիսկ Թրամփը որպես պրեզիդենտի ինստիտուտ, այս որոշումների եւ գործողությունների վրա։ Մի խոսքով, ամեն ինչ կա այնտեղ որոշող բացի Թրամփից եւ Թրամփի միակողմանի հայտարարությունը ոչ մի բան չէր կարող։ Հիմա մեզ համար ինչն է կարևոր է ամեն ինչի մեջ։ Time out։ Մենք ունենք time out, որ ճիշտ վերլուծենք եւ ոչ միայն այս time out-ը մեր համար, այլև Իսրայելի համար, Իրանի համար, դե Ամերիկայի համար այնտեղ էական չի, որովհետեւ եթե time out-ը Թրամփի համար է, Թրամփը sense բան չի որոշելու, բան չի եզրակացնելու եւ ընդհանրապես ոնց որ թե ինքը իր վրա չի վերցել այդ պարտականությունը, որ ինչ որ ինքը ինչ-որ մի բան պետք է հասկանա։ Պուտինի պահվածքից, Նետանյահուի պահվածքից, Իրանի արձագանքից, չէ, ինքը իրան չի վերցել այդ պարտականությունները իր վրա, որ ինչ որ եզրակացություններ պետք է անի, որովհետև այլ ձև կլիներ իր վարքագիծը այս ամբողջ 6 ամսվա ընթացքում։ Ինչը իրենը կարծում եմ շատ ճիշտ հետևություններ պետք է անի պաշտպանվածության առումով, դաշնակիցների առումով, մանավանդ հյուսիսային սահմանի Ադրբեջանի հետ կապված, այդ մասի առումով Իսրայելն երևի հետևություններ արել, թե ինչ ձևի զենքեր պետք է օգտագործի կամ իմաստունի օգտագործել, թե չօգտագործել այս ամեն ինչը։ Եզրափակելու համար այս բաժինը ես ուզում եմ ձեզ բոլորին հիշեցնել, որ պատերազմը չի ավարտվեց ընդամենը time out, զինադատ, ժամանակավոր, որը կարող է հենց վաղը խախտվի, որովհետև երեք ես ասեցի, որ Իսրայելը չի հասել իր ուզածին։ Իսրայելի ուզածը բոլորովին միայն Իրանի պարտությունը չէր եւ միջուկային ծրագրից հրաժարումը, այլ դրանց ծրագրերը շատ ավելի հեռուն են գնում։ Դրանց ծրագրերը գնում են միջև Նեղոսից Եփրատ Իսրայել, նոր Իսրայել ապահովելու ծրագիրը իրականացնելն է դա իր նպատակը։ Իսկ
ակնհայտորեն այդ նպատակին չի կարող իրականացնել, քանի կա Իրան եւ քանի կա Թուրքիա իդեպ։ Թուրքիան այս կազմով, քանի կա այս վիճակով Թուրքիան, նա չի կարող օկուպացնել Թուրքիայի մի մասը, որը ըստ ծրագրի ունի, եւ չի կարող օկուպացնել ամբողջ Սիրիայի տարածքը, այն ինչ որ ինքը նպատակ ունի, եւ Իրաքը չի կարող օկուպացնել, քանի դեռ կա Իրան։ Ինչ եմ ուզում ասել, քանի դեռ կա, տեսնում ենք քարտեզի վրա գոյություն ունեցող Իրան եւ Թուրքիա, այս կազմով, այս վիճակով ոչ մասնատված, իմացեք Իրանի զավթողական ներողություն, Իսրայելի զավթողական ծրագրերի չեն իրականացել եւ պատերազմը, եթե հենց այս պահին չի կրակում, դա զուտ սիմվոլիկ նշանակություն ունի եւ նախապատրաստական աշխատանքները արվում այդ առումով։ Ինչ է ասում այս մասով ռազմական հանցագործ Նետանյահուն։ Ներքին ունկնդրին հանգստացնելու առումով ինքը պարզ ասում է, մենք սառեցել ենք Իրանի միջուկային ծրագիրը։ Հերթական անգամ լկտի ստելով իր իսկ լսարանին, որտեղ աշխարհը հասկանում է, որ նա չի կարող միջուկային ծրագիրը սառեցնել, մասնավորապես որ Իրանն էլ դրա մասին չի ասել, հակառակ ինքը դուրս է եկել բոլոր տեսակի պայմանագրերից, բոլոր տեսակի պարտավորություններից եւ ինքնուրույն իր ծրագրերը իրականացնելու է։ Այս հայտարարությունը ակնհայտ ցույց է տալիս, որ չկատարված ծրագրերը, չիրականացված, չարդարացված պատերազմը, որի արդյունքում իմ դեպ Իսրայելի, եթե չասեմ Իսրայելի, ավելի կոնկրետ մայրաքաղաքի, մեծ մասը, կարևոր մասը ռմբակոծված ավիրված է, ինքը պետք է բացատրություն տա, սա ինչի դիմաց է։ Սա ինչի դիմաց իր ժողովուրդը զրկվեց իր նոր շենքերից, իր բնակարանից, մարդիկ կյանքերից։ Պետք է բացատրությունը տա, չէ՞։ Հիմա ինքը բացատրում է հետևյալ ձևով. դուք զրկվեցիք այս ամեն ինչից, որ մենք կասեցնեինք Իրանի միջուկային ծրագիրը։ Իսկ մյուս ձեռքով զարմացած է, որ Թրամփը քննադատել է իր հարձակումը բանի վրա, Իրանի վրա, որ չի իրականացել կատարել Թրամփի պահանջը։ Ինքը իրոք զարմացել է, ես հասկանում եմ իր զարմանքը, որ ես դու ես որոշելու, դու Թրամփ, դու երբ ես որոշել ես ինչ պետք է անեմ, որ դու ես մի ակնթարթում որոշեցիր, ես ինչ պետք է անեմ, դու հայտարարեցիր եւ մի անգամից գտնվեցին հանրապետական կոնգրեսականներ, որոնք ասեցին հրաշք մե մարդ, բերեք Նոբելյանական մրցանակ տանք եւ առաջարկեցին տեխնատությունը Նոբելյան մրցանակի։ Մի անգամից տեղում ժամերի տարբերությամբ չմոռանանք, որ Դոնալդ Թրամփի երազանքը Նոբելյան մրցանակն է, այն ինչի խաղաղության։ Ինքը ոչ մի բան չի արել խաղաղության համար։ Հակառակ, այն ինչ որ իրանք արել, ինչի արել է ինքը, բերել է ավելի մեծ պատերազմների եւ Ուկրաինայում, որտեղ Ուկրաինայում զրկելով Ուկրաինային օգնությունից, հետախուզական տվյալներից, դա երկարացրեց պատերազմը Ուկրաինայի, ասենք հետաձգեց Ռուսաստանի կործանումը։ Մյուս մասով բերեց ստեղ Իրանի այդ պատերազմ ու ինքը դարձավ մասնակիցը այդ պատերազմի։ Եվ իրեն թվում է թե մի հայտարարությունով ընդ որում միակողմանի իր կողմից միայն, միանգամից այդ զինադատարը լինելու էր եւ իր գրպանային հանրապետականները միանգամից ասին բղավել, որ խաղաղության Նոբելյան մրցանակակիր ունենք մենք։ Իսկ նախնական տվյալներով իդեպ Ամերիկայի նախնական Ամերիկայի հետախուզության նախնական տվյալներով ուրեմն ամերիկյան հարվածները չեն վերացրել Ֆորդոն եւ չի դադարել միջուկային ծրագիրը։ Բայց Նետանյահու իր բանին հանգստացնելու համար, որ դուք ձեր ունեցածը կորցրել եք, որովհետև մենք անցել ենք միջուկային ծրագիրը, ամերիկյան հետախուզությունը ասում է ոչ, նման բան գոյություն չկա, գոյություն չունի։ Մեր հատվածները ոչինչով չի վնասել Ֆորդոն։ Բացարձակապես։ Այնպես որ
Այս ամեն ինչի մեջ ով տուժեց ամենաշատը այս երևույթը Ռեզա Փահլավին, տեսնում եք, որը միանգամից unfollow է արել եւ Թրամփին եւ Նետանյահուին Instagram-ում, վերջելիք չի հետևում նրանց։ Ահա թե ինչ է նշանակում լինել օգտագործված, երբ երկու կողմը կռվում են, ասում են արի այս ամեն ինչը քո համար, այ հիմա ռմբակոծենք Իրանը, հա, քո երկիրը, քո ժողովուրդը, ջնջենք ամեն ինչ եւ քեզ կնշանակենք այնտեղ մեր համար կատարածու եւ դու համաձայնվում ես, կանգնում ես մի հիմար իրավիճակի առաջ, մեկ էլ երկու կռվողները, հոպ, բարիշում են, չեն բարիշում, զինադադար են տալի եւ դու մնում ես մեկը, որը համաձայնվել է մասնակից դառնալ այս կոտորածին, թեկուզ իր ժողովրդի մի մասին վերացնելու համար, վերացնելու գնով գալ դառնալ ընդդիմության առաջնորդ։ Նրան ինչ կարգավիճակում է դել հայտնի չի։ Հա, ոնց է դու գալու ես монարխ, գալու ես դու կուսակցապետ, թե ոնց, քեզ ոնց էին բերել թագավոր, հա, ոնց են դա հայտնի չէ։ Բայց երբ որ դու դառնում ես օգտագործվող գործիք եւ պատրաստ ես օգտագործվել, վստահ եղի, անպայման քեզ կօգտագործեն ու այս երկար քթով կմնաս բորտին։ Դաժանա չէ։ Սա բոլոր քաղաքական, ոչ քաղաքական գործիքների, չեմ ասում գործիչներ, գործիքների, պրոպագանդիստներին էլ վերաբերվում։ Բոլոր, ովքեր պատրաստ են օգտագործվել ինչ որ հերոտանող նպատակների համար, պետք է պատրաստ լինեն նաև այս վիճակին, որ այս sense ավանակի նման պետք է կանգնես ու հասկանաս, որ արա քեզ օգտագործում էին ուղղակի։ Եվ արդյունքում դու ինչ դառար, ատելի մի երևույթ, ամբողջ իրանցիների համար առնվազն, որոնք այս ընթացքում համախմբվեցին իրանց գոյություն ունեցող գուցե մերժելի, գուցե չսիրելի կառավարության շուրջ։ Ես ես հիշեցնեմ մեր օրինակի վրա, քարոզիա պատերազմի ժամանակ Սերժ Սարգսյանն էր նախագահ։ Պատերազմի ժամանակ ոչ մեկ չէր հիշում, որ Սերժ Սարգսյանն է նախագահ եւ ինքը չսիրելի է, ինքը ատելի է։ Ժողովուրդը միանգամից մոբիլիզացավ իր բանակի շուրջ եւ հասկանում էր, որ ինչ կապ ունի այստեղ Սերժ Սարգսյանն ղեկավար թե ոչ։ Ինչ կապ ունի։ Իհարկե մի հարց կա Սերժ Սարգսյան նկատմամբ, ուր է մեր բանը, ռազմամթերքը, հա? Ինչու են երեխաները սոված, ինչու զենք չունեն, ինչու են նրանց ձեռքից վերցրել զենքը նախորդ, հա, փամփուշտները եւ ընդհանրապես ամեն ինչ։ Ինչու են ականազերծվել տարածքները, որ նրանք շատ հարցեր կան, բայց այդ օրերին այդ հարցերը չէր տրվում։ Հա, ջոկատներ էին կազմվում, գնում էին ուղակի միանգամից այնտեղ կամ գոնե մեծ աջակցություն կար, չասեմ մեծ, հսկայական աջակցություն կար հենց մեր զինվորին, որովհետեւ մենք հասկանում ենք, մեր զինվորը, մեր պետականությունը դա Սերժ Սարգսյանը չի։ Այն ինչ որ կատարվեց հիմա Իրանում, ախր մենք այդ վիճակը շատ ենք անցել։ Նույնը կար նույնիսկ 44 օրվա պատերազմի ժամանակ թքած ունենենք Նիկոլի վրա, մենք գիտենք, որ ինքը ասում էր եկեք պայմանավորվենք, որ մենք չենք հանձնվելու, վատ չենք զգալու, հա, մենք գիտեինք, որ սա մեզ տանում է պարտության բաց, հա, ալագեր կոմ ալագեր, պատերազմում, ինչպես պատերազմում, մենք ուրիշ հոգեվիճակում էինք եւ մենք չգիտեինք, որ չենք մտածում, որ քայլարասներն են մեզ դավաճանում, քայլարասներն են մեր այս վիճակը ստեղծողները, չէ, մենք գիտենք, որ մենք պատերազմի մեջ ենք։ Նույնը կատարվեց Իրանում։ Ի տարբերություն Հայաստանի, Իրանում չդավաճանեցին ժողովրդին։ Եվ բոլորովին պետք չի զարմանալ, որ Իրանի ժողովուրդը համախմբվեց միասին եւ տոնում է իր հաղթանակի դեպ։ Սա շատ նորմալ է։ Նույն բանը ասում է Մայքլ Ռուբիոն։ Նույն բանը բառացի նույն բանը ասում է Մայքլ Ռուբիոն եւ ավելացնելով հետաքրքիր է հավեսով ծաղրում աստեղ Թրամփին, Թրամփը այդպես էլ չհասկացավ, որ աշխարհի մակարդակով, նույնիսկ Ամերիկայի մակարդակով իր խոսքերը, որ ինքը ասում է, ոչ մի բան չի նշանակում այլևս։ Իրեն թվում է, թե իր խոսքերը ինչ որ բան է նշանակում, բայց այս ամբողջ ընթացքը ցույց տվեց, որ իր խոսքերը նույնիսկ Ամերիկայում ոչ մի բան չեն նշանակում։ Եվ նա շատ դժվարությամբ է ոնց որ ուզում համակերպվել մտքի հետ, որ ոչ միայն այստեղ չեն նշանակում, առավել եւս աշխարհում դա ոչ Իրանի, ոչ Եվրոպայի, ոչ Ռուսաստանի, ոչ Ուկրաինայի համար իր խոսքերը առավել եւս
Իսրայելի համար իր խոսքերը բացարձակապես ոչինչ բան չեն նշանակում։ Եվ ինքը ինչ կորոշի զինադատարը, խաղաղությունը, բան, դա զուտ իր կարծիքն է։ Ցավոք, ոչ թե Ամերիկայի նախագահ որպես, որովհետև ինքը այլևս չի ասոցացվում ամերիկյան պետության հզորության հետ, այլ ինքը ժամանակավոր պաշտոնակատար է։ Այսինքն իր խոսքը չի դիտարկվում, որ Ամերիկան ասեց։ Իր խոսքը դիտարկվում է, որ Թրամփը մի բան գրեց։ Հասկանում եք ողբերգությունը որտեղ է։ Առաջ ոնց էր։ Եվ ասում էին Ամերիկայի նախագահներ, մենք գիտենք, որ սա Ամերիկայի պաշտոնական կարծիքն է։ Հիմա խոսքը Թրամփը մի բան գրել է իր բանում X-ում։ Վերջ։ Դու չգիտես վաղը ինչ կգրի։ Հա, դրա համար էլ այս սոսկալի վիճակը, որ Ամերիկայի տնտեսության մեջ կա, այն միգելոց, որի մասին չեն վախենում են նույնիսկ խոսան։ Վախենում են նույնիսկ խոսան, այս անկումը մոտ կա, հենց դրա հետևանքներն է։ Երբ որ մեծ ինվեստիցիան, մեծ բիզնեսը չգիտի որ խոսքն է իրականանալու, այսինքն որ վեկտորի խոսքը, որովհետև ամեն մի խոսք տարբեր անկյան տակ, տարբեր ուղղության մոտ է, մարդիկ չգիտեն ինչ անեն։ Եվ այսպես, իսկ վերլուծականները, Իսրայելի վերլուծականները գրում են, որ շատ տարօրինակ բաներ, այս պատերազմը բավականին, հա, եւ Իսրայելը նորից գալի է կանգնի այս միջուկային խնդրին Իրանի հետ։ Այս անգամ արդեն լրիվ այլ անկյան տակ։ Ես ավելի քան վստահ եմ, եթե ժամանակին կար բանակցություններ, որ խնդրեմ մենք բաց ենք, վերջացավ է։ Ու այս խնդիրը դարձավ ավելի անլուծելի խնդիր, քան առաջ էր։ Եթե առաջ կար ինչ որ պատրաստակամություն, որ այո, մենք ստորագրել ենք, հա, միջուկային զենքի չտարածման տակ, մենք բաց ենք, մենք sense խաղաղ ենք, իսկ հիմա փակել է Իրան այս իրավիճակը եւ ճիշտ կլինի, շատ լոգիկայի մեջ կլինի, որ ցանկացած իր նկատմամբ պահանջ ինքը կասի նախ որ Իսրայելը բացի իր սահմանները, մի հատ այնտեղ ուսումնասիրեք, հետո կգաք ինձ, իսկ Իսրայելը չի բացելու։ Ես ում լսեք իրանց արտաքին գործերի նախարարին։ Foreign Minister, are you denying that people have died of starvation in Gaza? Are you denying that there was a famine, that famine is imminent now? Because this is categorized and reported by international doctors, international humanitarians. Are you denying that seriously? Իմաստ դուք ժխտում եք, որ Գազայում դուք ցեղասպանություն եք անում, մարդիկ սովամահ են լինում, հա? Լսեք պատասխանը։ These are complete lies. And I'll tell you what, we heard it a year ago. You heard Այն ինչ որ հիմա տակատեսում եք, դա իրական կարել ասում։ Այս ամեն ինչը լրիվ սուտ է։ Լրիվ սուտ է։ about the starvation and you saw that it was a lie. And Եվ դու տեսել եք ասում է, որ սա սուտ է։ this is the No, but we didn't. That's why I'm asking. Ասում եմ մենք չենք տեսել, մենք ուրիշ բան ենք տեսել, ես դրամատ եմ քեզ հարցնում։ Absolutely. And I want to say that Ժորժ ջան, սա սովամահ լինող Գազան է, ուրիշ տեղից չի է, սա նացիստների կոնցենտրացիոն ճամբարը չի, հակառակ նացիստների զոհի են ժամանակ, հիմիկվա կոնցենտրացիոն ճամբարն է։ Look, I know that there's a lot of reporters who prefer their information and their data coming from a terrorist organization. Ասում ես ինչո տեսնում եք, ասում է, սրանք տերորիստական բան կազմակերպություններից եկող կարծեր են, դա իրականում չկա։ Like Hamas, who is using it as a Համազն է։ to try and stop us from, from fighting this terrorist organization. Սա փորձում են մեզ ասում կանգնասել, որ մենք չպայքարենք այդ տերորիստական խմբավորման հետ։ But the fact is that almost all of these reports are based on the lies of a terrorist organization. Okay. And when we, as a democratic state...
Իրանք շատ դեմոկրատական երկիր են ասում, այս ինչ տեսնում եք, էսի սուտա մենք դեմոկրատական երկիր ենք։ Դեմոկրատական երկիր ենք, դրա համար էլ մեր վարչապետը միջազգային դատարանի կողմից ճանաչված է որպես ռազմական հանցագործ։ With checks and balances and judicial system, give the information and give data through experts, through their legal systems, through COGAT, then you take it with a grain of salt. I think you should really take any information that come from Gaza through Hamas. Մի խոսքով ասում, մի քանի որ այդքան լավ երկին եք, դուք բացառապես մենակ մեր ինֆորմացիան պետք է հավատաք։ Այն ինչ որ մենք ենք ձեզ տալի, այն ինչ որ դուք տեսնում եք ուրիշներից, դա լրիվ սուտ է։ But with a shovel of salt. Okay, so I understand that you are putting the Israeli government view. You know that this stands in total contrast. Ես մի քիչ եմ շարունակեմ, ես հաղորդումը կարող սկսեմ հայերեն, դա մալես իմաստով կանգնեցնում եմ, որովհետև ես ունեմ լիմիտ ստի, կեղծիքի, լկտիության, դա ինձ ավելի πολύ մոտ սկսում եմ խոսալ, ես կամ պետք է անջատեմ, կամ պետք է արտահայտվեմ, ես ստեղ ուզում անջատեմ, որպեսզի իրականում չարտահայտվեմ։ Տեսեք, աշխարհում կա երկու հանցագործ պետություն, երկու հանցագործ ղեկավար, Պուտինն ու Նետանյահուն, որոնք ճանաչված են միջազգային դատարանի կողմից։ Այսօր ես համեմատում եմ մտքիս մեջ։ Երկուսն էլ ռմբակոծում են հարևաններին։ Բայց ասեմ, Պուտինը եթե գողացել է երեխա, սա երեխա սպանում։ Ընդ որում, աչքելում է ցանկացած տեղից օգնություն, ինչքան օգնություն գալիս է, ռմբակոծվում է։ Նույնիսկ խաղապահ ՄԱԿ-ի հումանիտար օգնությունն է ռմբակոծվել, սպանվել են ՄԱԿ-ի աշխատողներ։ Սովի ցանկացած օգնության մատակարար, ինքը սովամահանում, այդ տեսեք, դա կոնցենտրացիոն ճամբարներ է։ Ես չգիտեմ, գուցե Պուտինը հնարավորություն չունի դա անի Ուկրաինայում։ Ես չեմ պնդի, ունի թե չունի, բայց ես կասեմ բան, այն ինչ որ մենք տեսանք Գազայում, չկա Ուկրաինայում։ Նորից եմ ասեմ, կարող է Պուտինը այդ հնարավորություն ունել դա աներ, ես չեմ կարող ասեմ։ Բայց այսօր տեսնում ենք բան, այս սովամահ լինելու պրակտիկան 2.2 միլիոն մարդ հիմա կա Գազայում, դա իրականացնում է Իսրայելը։ Համատության մեջ։ Անորում անում այն ազգը, որ ընդամենը 80 տարի առաջ ինքներս վիճակ։ Ես ինչ եմ սա մասին խոսում։ Չի վերջացել։ Չի վերջացել, որովհետև իրենց քարտեզը ես երեք որ ձեզ ցույց տվեցի։ Չկա դեռ, չեն հասել դրան։ Ու կասկած չունենաք, որ իրանց ամբողջ գործողությունները միտված են լինելու դրան։ Երբ որ ես ասում եմ, այս ամեն ինչը կարող է կանգնացնել Թրամփի իմպիչմենտը, կոնգրեսականները մերժել են Թրամփի դեմ իմպիչմենտի գործընթացը սկսելու փորձերը, որը ենթադրում է մի բան, որ այն մարդիկ, որոնք սատարում են այն ուժերը, որոնք սատարում են այս ցեղասպանությունը, այս պատերազմը, ազդեցիկ են Թրամփի իմպիչմենտը իրականացնելու համար։ Այսինքն, ասենք ասեմ, ավելի շատ են այդ ուժերը կոնգրեսում, քան պատերազմին դեմ ուժերը, որոնք կարող էին սկսել իմպիչմենտի գործընթաց։ Այսինքն, այս պատերազմի կողմ իրական ուժերը, սենատում, փաստացի շատ ավելի շատ են, որը ենթադրում է մի բան, որ Իսրայելի կողմից կառավարվող ուժերը, Ամերիկայի Միացյալ Նահանգներում, շատ ավելի շատ են, քան ժողովրդին ներկայացնող ուժերը, որը կարելի է երևի չզարմանալ, բայց տխրելու առիթ է տալի։ Սա այսօր հետաքրքիր նորություն է տարածվել, որ Իսրայելի ագենտները զգուշացրել են իրենց գործընկերներին, որ ձեզ խփելու են, ինչ են ասել։ 12 ժամ ունեք, մի հոգին զգուշացել ամենքին, որ երեխեքին, ընտանիքդ փրկես երեխեքիդ հետ։ Խոսակցությունը բռնվե, որ Իսրայելից մեկը զգուշացել է Իրանի զինվորական ղեկավարներից մեկին, որ ընտանիքդ փրկի, որ ձեզ ընտանիքներով են գնդակահարել, տեսեք։ Չգիտեմ, քանի օգու է սա նորմալ է, ընտանիքներին գնդակահարելը, գիտնականներին վերացնելը, բայց իմ համար էսի ձև չի, էսի ընդունելի չի ոչ մի ռակուրսում, բացարձակապես, ցանկացած զինվորական, մանավանդ ինքը ագրեսոր չի, ինքը քո երկրում չի, եթե դու քո երկրի տարածքում ռմբակոծեիր բոլոր օտար երկրյա զինվորներին պայթացնեիր գեներալ բան, ով եկել է քո տարածքում, դա քո տարածք մտած
ագրեսորնա, որին վերացնելը քո պարտականությունն է։ Բայց դու մարդուն իր տարածքում ընտանիքով հանդերձ գիտեք, ինձ ավելի շատ նոր ինչ հասկացա, որ ինչ մտքիս եկավ, հետաքրքիր է, որ սա չի դատապարտվում ոնց որ թե հասարակության կողմից իրենց նորմալ է գնահատվում, որովհետև հիշում եք իրանք իրանց ինչ են ասում։ Իրանց տորանը տենց է ասում։ Տորան տենց է ասում։ Գնա սպանի, եթե դու գիտես ինքը կարող է քեզ անի, գնա հենց իր ընտանիքով, հեսա գնա։ Ու սա հենց այս կրոնի մակարդակի վրա արդարացվում է։ Եվ այսպես գանք Հայաստան։ Ինչ է կատարվում Հայաստան։ Չգիտեմ, կենթանինով է քպայական։ Չի կարող ՀՀ-ում Հայաստանի Հանրապետություն ինչ որ մի բիզնեսմեն պետության հետ խոսել հաթաթայի լեզվով։ Ու դրա համար ինքը ձերբակալված է, նայեք։ Ինչ որ մեկը, տեսեք տգիտության աստիճանը, այսինքն Փաշինյան Նիկոլին ասոցիացում է պետության հետ մեկ, վիրտուալը, բայց այս մարդը նույնիսկ հաթաթա չի տվել, ինքը աջակցել է բանին, եկեղեցուն։ Երկրորդը ցույց տվեք հայկական օրենսգրքում սահմանադրությունով սահմանված մի բան, որ սա ձևակերպումը իրավական է, որ հաթաթա ու դրա համար ձերբակալվի։ Ցույց տվեք ինձ։ Սոսկարին ասեմ ինչու նա նաև ինչու նա բանը ստեղ, որ սա նորմ է արդեն։ Նորմ, որ կարելի է ասենց ասել, ինքը հաթաթա էր տալի պետությանը։ Ու սա համար ձերբակալված է, ու վերջ։ Ում ժողովրդի համար, դե ոնց թե հաթաթայի տարը ոնց կարելի է պետության համար պետության հաթաթա, սրա համար հա երևի ճիշտ է ձերբակալել է։ Գուցե Սամվել Կարապետյանի ձերբակալելու 100 պատճառ կար։ 100։ Այսօր մի տակ գետել ուրիշ ձևի ոնց որ ինքը ռուսական ագենտ է, ագենտուրայի գործիք է, ինքը դրա համար է ձերբակալված։ Ցույց տվեք մի հատ բացի խոսքից, ապացույց գործողություն իրավունքի խախտման տեսակետից, որ ասել դուք ինչ եք ձերբակալել։ Այսօր հայկական ամբողջ տխմարագույն, ես կասեի, արդեն էլ բառը չես կարողանում գտնել այդ վերլուծողական, իբր քննադատական, չգիտեմ նույնիսկ քաղաքական էլ չէ, քաղաքական էլ չէ։ Մի հատ մեկին բերեմ ուղղակի, որ չեմ էլ ուզում հիմա ցույց տամ, անուն ազգանունը բան Հովսեփ Խոչուզյան, որը իրան կոչում է ազատ քաղաքացի ՀԿ-ի նախագահ, ազատ քաղաքացի։ Որն ասում դու իմա հաթաթա է տվել, ինքը ոնց օտար երկրի շահերը ներկայացնող ինքը։ Պատկերացնեք, ու դրանով ինքը արդարացնում է այս տականքների, այս ամբողջ հանցավոր գործունեությունը։ Ամերիկայում դատական համակարգում ինչի է Ամերիկա, ինչի Ամերիկան Հայաստան չի, հա։ Դատական համակարգում պարզ գրված է։ Եթե նույնիսկ դու մեղադրում ես մեկին գործակալ լինելու մեջ, հանցագործության մեջ, ասում ես սա գործակալ է, ինքը դրա համար մեղադրում ես այս բանի մեջ։ Եթե դու չես ներկայացնում քո աղբյուրն ու ապացույցը, որ սա գործակալ է, քեզ կարող է դատեն զրպարտության համար։ Եթե դու նույնիսկ ասես դու ինֆորմացիա ունես, որ FSB-ից կամ չգիտեմ ես մեկից կամ չգիտեմ CIA-ն է քեզ տվել, հա, FBI-ն է քեզ տվել, ցանկացած բան, եթե դու չես ներկայացնում քո աղբյուրը եւ ապացույց, դատարանը կարող է քեզ դատի զրպարտության համար։ Հայաստանում լսել եմ բանի վրա, լսել եմ, ասում են, ես հենց եմ կարծում, կարանք մենք մարդ դատենք։ Ու սա ասում է ազատ քաղաքացի կամ չգիտեմ մի ուրիշ տխմարներ կա, իրազեկ քաղաքացի, արա դուք ոչ ազատ եք, ոչ իրազեկ եք, դուք շարքային պրոպագանդիստ եք ուղղակի, որոնք սպասարկում են այս կառավարության հանցավոր գործունեությունը, նույնիսկ իմ չսիրած կամ իմ կողմից ոչ մի ձևի չողջունվող մարդու նկատմամբ։ Բայց ես մարդուն չեմ դատում, ես գործողություններն եմ դատում։ Ցույց տվեք մի հատ հանցավոր գործունեություն, ապացույցներով նույն դատեք։ Միշտ դուք դա չեք ցույց տվել։ Իմ կողմից չսիրված Ռուսաստանի գործարար, որ դուք ասում եք դե եթե Ռուսաստանում գործարարը ուրեմն հաստատ FSB-ի կոնտրոլի տակ է։ Եվ գրզոյին էլ դատեք, լֆիկին էլ դատեք։
Որովհետև առանց ինձ դաբրոյի ոչ մեկ ինձ բիզնեսները չի կարող ունենալ։ Հիմա գրզոյին աշկելել են, հարցեր ունեն։ Իրանք իրաց մեջ հարցեր ունեն, բայց դե դատեք։ Ու ով ասե, որ եթե ընդեղի գործարարը FSB-ի կոնտրոլի տակ է ըստ ձեր ենթադրության, նույնիսկ եթե դա ճիշտ է, դա մեր օրենսգրքի մեջ գրված է, եթե մի գործարար աշխատում է FSB-ի Ռուսաստանում, նա անպայման FSB-ի գործարար, ու դա համար ես իրեն պետք է դատեմ, ընդ որում զրկեմ իր սեփականությունից։ Մենք քուչա ենք, թե պետություն։ Ու այս տականքները, այսօր իրաց դրել են ՀԿ-ի ղեկավարների տեղ, գնում են հարցազրույցներ տալի, այդ վաճառքի համված բառացի պրոպագանդիստները, որոնց ձեռքում միկրոֆոն կա, ոչ մեկ հարց չի տալի։ Պարոն, չինեմ, Ազատ քաղաքացի ՀԿ-ի ղեկավար, ցույց տվեք մի հատ կետ օրենսգրքում, որ գրված է, եթե մարդը գործարար է ու ձեր ենթադրությունով Ռուսաստանի FSB-ի կոնտրոլի տակ է, որովհետև ընդ միլիարդները կկորցնի, եթե չլինի, հա։ Ինքը պետք է դատվի Հայաստանում դրա համար։ Սա քուչայա թե պետություն։ Թե քուչայա պետությունը։ Ասա ախպետ ջան, ես իդիոտ եմ, ես ազատ քաղաքացի կամ չգիտեմ, իրազեկ քաղաքացի չեմ։ Ես ուղղակի փողոցից բռնել են ինձ, դե հիմա խոտ էի հնձում, բերել են, ես իմ խոտ հնձողի թողնել են ինձ խոտ հնձողները։ Արդեն վախենալու է, գիտեք, մի մասնագիտություն ասել։ Ուզում ասեմ խոտ հնձողը, որ պարտադիր չի քաղաքագիտության մասնագետ լինի եւ օրենքներ ճանաչի։ Լավ, չգիտեմ, փողոցը դաբլում, թողնել են ինձ փողոց ավլողները։ Բռնել են, բերել են, նստել են, ընդ ինքը բան չգիտի, էշեշ դուս է տալի։ Բայց լավ ասենք ինքը բան չգիտի, դուս է տալի։ Բայց լրագրողը հարց չունի տալու, ճշտող, կներեք, իսկ բոլոր ենք հովա, դատապարտվում և որպես հետևություն զրկվում սեփականություններից, չգիտեմ, փակվում իր ռեստորանները, մի հատ սոցիոլոգ էլ կար, ասում է, հա, ասում է, ճիշտ ասած անցնում էի կողքով, լավ հոտ չէր գալի տաշին պիցայից։ Հա, ճիշտ է, լավ հոտ չէր գալի։ Այս կետը լավ հոտ չի գալի, դա հիմքա, որ պետք է փակվի տաշին պիցան, լուրջ եք ասում արա։ Այս քուչա եք սարքել այս պետությունը։ Ու դուք ամբիցիա ունեք, կարծիք ունենալու, ու այդ կարծիքի հիմնավորել ինչ-որ գիտական թեզերով, բաներով, էսա ցույց տվեք մի հատ հիմք, որ ռեստորանից որ վատ հոտ է գալի, այն էլ վատ հոտը որն է, պիցայի հոտն է, կամ լավ, այսինքն կարող եմ ես ենթադրել, որ քեզ պետք է բռնեն ման տան, որտեղից որ պիցայանոցից վատ հոտ առնես, ըստ դրա այդ պիցայանոցը փակեն, հա, սա է չափանիշը։ Այսինքն նույնը այն 15 երեխեքի սպանդը, որ արդարացնում էր, դե մեր ժողովուրդը ինֆանտիլ է, մեր ժողովուրդը ինֆանտիլ է, մի տեսակ չի հասկանում ինչ-ինչոց է։ Հա, բանակում վատ կարգեր կան, հա, մեր ժողովուրդն են ինֆանտիլ է, դրա համար են 15 զինվորները սպանվել ու վառվել։ Դա չեք մտածում, օր է գալու, ժամ է գալու, սա բոլոր խոսքերի տակ պետք է հաշիվ ներկայացվի։ Հայերեն ասած աչոտ պետք է տալվի դրանց համար։ Սա է քաղաքական մտքի մակարդակը, վերլուծողական մտքի մակարդակը հայկական մեդիայում, ու սարսափելին գիտեք, որ նա որ 99%-ը հենց դա է, հենց դա, ոսես նայում ես մեդիան, ուզում ես գլուխդ բռնես են Ֆրոնզիկի նման հիշում եք են Միմինոյի մեջ, ասում վախ մամա ջան, ես ուրեմ ընկել, հա, դատարանում որ այսօր լսում ես վախ մամա ջան, ես ուրեմ ընկել, ու հլը տեսեք ինչ է կատարվում մեր շուրջը, եւ մեր գնահատականները ընթացիկ դեպքերի մասին ինչ մակարդակի վրա է, մանավանդ երբ որ մակարդակից Հայաստանի կրթությունը իր վրա վերցրած Աննա Հակոբյանը հայտնի աղբանոցի կողքի հայտնի կենթանին, որոշել մի տեսակ նեղված եմ, չեմ հասկանում, բայց ազգակործան պատուհասը յուր աղանդավորներով հանդերձ ինչու հիշատակված չէ պետ պլանում։ Մեր դպրոցի վատ աշակերտները դրա նմաններին ասում են մեռելի զդաչի։ Այլ խոսքով ազգադար վիժվածք, բոլոր ազգադար վիժվածքների հոգևոր առաջնորդ, ընդ որում ինքնակոչ ու ժպիտներ, սենց սմայլիկներ, թե բա ազգակործան պատուհաս, գիտնական ոչին,
էլի ոչինչ, էլի ոչինչ, էլի ոչինչ։ Ես նայում ես վիժվածքների հոգևոր առաջնորդ, ընդ որում միտքով, էլի ոչինչ։ Ֆրեյդը սրա մասին գիտական բացատրություն է տվել։ Տեսեք, ես հղումով եմ խոսում։ Բարբերաբար ասել եմ սրա մասին։ Հղում եմ Ֆրեյդի։ Ամեն մարդ բարբերականորեն իր համեմատությունների, չափանիշների մեջ բերում է այն չափանիշները, այն համեմատությունները, որոնք իր գլխի մեջ առավել շատ են արծարծվում։ Ոչիլը Աննա Հակոբյանի գլխի մեջ, Շուլանը Փաշինյան Նիկոլի գլխի մեջ։ Այսօր էլ խոսել է իր մասին որպես սեռական օրգան։ Դե ոնց էս նայում ենք, սա կրթությունը նորաձևի մասին է խոսում, կրթությունը ոչիլի մասին խոսալու է, հա, ազգակործան ինչ-որ բաների մասին, դիժվածների մասին, այն էլ Հայաստանի վարչապետն է ներկայացում պաշտոնապես, որի գլխի մեջ Չուլան է, որ ինքը բովանդակությամբ Չուլան է, որտեղ ինչ աղբասես կա, Չուլան էլ չտնել, Չուլանում շատ ժամանակ պետքական բաներ են անում։ Դու սենց որ նայում ես հեռվից այս ամեն ինչին, ովքեր են ներկայացնում կառավարությունը, ովքեր են խոսում կառավարության մասին, ովքեր են վերլուծում, էլի ուզում ես այդ Միմինոյի գլխի, այդ կինոյի նման բռնես, Ֆրունզիկի նման գոռաս, վայ մամա ջան, ես ուրեմն էլ ասելիք չի մնում, դե արի այս ինֆորմացիոն աղբասպարող մարդուն բացատրի, որ այ ժողովուրդ ջան, այ ձեր հոգուներն են, մենք սա չենք, մենք ընդհանրապես սա չենք, հա, մենք այնքան հեռու ենք սա լինելուց, ախր մենք ուրիշն ենք, մենք լավն էինք։ Ասի մի հատ նյութ եմ բաց թողել, սա մասին անպայման ուզում եմ խոսամ, էլի, ինձ կներեք, որ թեման հիմա փոխում եմ, սա բանն է, Թրամփի խոսնակն է, that doesn't the same thing. The pride of being able to be here and do work that facilitates making things better for people and in the greatest country on earth, next to Israel. Ասում հապարտությունը լինել օգտակար եւ ինչ-որ լավ բան անել աշխարհի լավագույն երկրորդ երկրի համար Իսրայելից հետո Ամերիկայի Միացյալ Նահանգները աշխարհի լավագույն երկիրն է Իսրայելից հետո սա Թրամփի խոսնակն է որը համարում աշխարհի լավագույն երկիրը Իսրայելը սա երկրորդն է ընդ որում ինքը ընդհանրապես ճիշտ է ասում գիտեք ինչի որտեղ Ամերիկան աշխատում է Իսրայելի պահելու համար Ամերիկան այնքան է աշխատում Իսրայելը այնքան է բարձրացրել լավացրել որ լավագույն երկիր Իսրայելն է որի համար աշխատում է Ամերիկան դե երկրորդն բնականաբար կլինի Ամերիկան որտեղ եւ ուսումնա փողով եւ բուժշկություննա փողով ամեն ինչը փողով է եւ այդ ամեն ինչը ծրի է Իսրայելի համար որտեղ օրը 10 միլիոն մենակ 10 միլիոն default գնում է Ամերիկա Իսրայել որպես օգնություն օրը 10 միլիոն տալին 365 օր գնում է պլյուս ռազմական օգնություն պլյուս արտահայտ օգնություններ Ես չէի կարող Ես ասում եմ ես Ամերիկա կոչված դրանց գաղութն է մարդիկ ասում են կարող է չափազանցնում են ինչ որտեղ նայենք սա Ինչ էր եղա? Չէ, թող տասը։ Եղել աննայն են բաց, ես ամենուն են այդ գտած կերել եմ։ Ես կետի վերցի օրմը դերդ կպետեմ։ Հուն թողը գարի։ Աբուշ։ Ես Լևոն Սարգսյանի փողերը լվացած են։ Իսկ Աննա Հակոբյանի որ փողեր մուծված եք, դա ոչ մի բան չի։ Ես Լևոն Բեդրոսյանի օրով եւ մինչեւ այսօր բարեգործություն անում եմ եւ բարեգործություն ալբիդանեմ ասկեվեշվա եկող գարավարությանը։ Ավելի բան տրամաբանականը ասկացել մարդ եմ։ Իմ
Իսկ որ գնեք որ Ղարաբաղը ճիշտ գնեք։ Տեսեք, պարոն Ջեմբերջի, դուք Աննա մի վարքեն հիմա ասեմ, էլի, ձեր օգտին եմ ասում լրիվ։ Ուրեմն դուք Իմ օգտիս բամը մի ասի։ Թողեք ասեմ, էլի ես օգուտի բամ։ խնդրում եմ թողեք ես մի վարքան բան ասեմ։ Դուք Աննա Հակոբյանի հիմնադրամին փողեր եք տվել, բարեգործություն եք արել։ Հիմա ձեզ մեղադրում են Լևոն Սարգսյանի ներողություն։ Վնաս չունի, շատ լավ է։ Չէ, լավ եք արել կարծում։ Ով է սա։ Բոլոր ժամանակում Լևոն Տեր-Պետրոսյանից կաց միջև Սերժ Սարգսյան, Սաշիկ, մեր Աննա, բոլորի փողերը լվացող, բոլոր հիմնադրամներին փողեր փոխանցող, իրաց միջոցով կոռուպցիոն գործակներ իրականացնող մեկը եւ Սփյուռքում իրանք քիչ չեն, բավականին շատ են։ Ինքը ներվում է, որ հիմա այդ հարցերը իրեն տալիս են։ Պարոն, չգիտեմ սա ինչ է արդեն մոռացել, իրականել չի։ Գաբրիել Ջեմբերջյան, դուք պետք է լավ իմանաք մի բան, որ վաղ թե ուշ այս ձեր նվիրատվությունները բոլոր իշխանություններին պետք է հիմնավորվի եւ կբացահայտվի այդ ինչ եք արել Հայաստանի Հանրապետությունում, ինչքան եք տարել, ինչքան եք լվացել, որ դուք ասենց հոժարաբար ճորտավարի Լևոն Տեր-Պետրոսյանից սկսած առ այսօր սրանց փողեր եք տալի։ Ընդ որում հիմա փող եք տալիս մեկին։ Եթե ասենք Սերժ Սարգսյանի ժամանակ Լևոն Սարգսյանի հետ փողերի լվացում է Փյունիկ հիմնադրամով, բայց սա հիշում եմ անգիր, հա։ Եթե դա կարող է դիտարկվել ընդհանրապես որպես կոռուպցիա, հիմա դուք ուղղակի հանցագործ եք, պարոն Գաբրիել Ջեմբերջյան։ Խնդրում եմ խոսքերս փոխանցել պարոն Գաբրիել Ջեմբերջյանին, որ դուք հանցագործ եք, որ դուք հովանավորում եք, Հայաստանը կորցանած, Հայաստանի զինվորը սպանած, Հայաստանի տարածքային ամբողջականությունը Թուրքին վաճառած, Հայաստանը Թուրանի վերածող Նիկոլ Փաշինյանի ընտանիքի բիզնեսներին։ Դուք դրանց աջակիցն եք եւ դուք հանցագործ եք միայն դրա համար։ Հələ կոռուպցիան դնում է մի կողմ։ Կոռուպցիան ամեն ինչ գալու է դուել է սլմակեշներ, բոլորը սենց գալու է գլուխներդ կախ պատասխան տալու։ Բայց եթե Սերժ Սարգսյանի իշխանության փողերը լվալը դա զուտ կոռուպցիա էր, սա ուղղակի թուրքական ծրագրերը իրականացնողներին ֆինանսական աջակցություն է, սա նաև։ Անենց որ խնդրում եմ անպայման խոսքերս փոխանցեք այս հանցագործին եւ ասեք, որ եթե հիմա ընդամենը սրանց օձիկից են քաշ քշում, որ գցեն ոտերի տակ, դիժվասքն է, ես ձեզ ասել եմ, չէ՞ ձեզ ինչ է սպասվում, այն պահին, երբ որ հայ ոստիկանի համազգեստի տակ թաքնված յենիչերին, այն որ իրա մի բուր կորմի դիմաց, կերա, դրանց բանը չէ, կոմբինացված կերակուրել չի, այդ կոմբինացված կերի դիմաց, հայրին խուրացած բան, այդ անասունին հանդերձ կերտվողը փոխվեց, դուք գիտեք ձեզ ինչ է սպասվում, եթե այսօր ձեզ վզակոտից են ուզեցել բռնեն օձիկից քաշ քշել, դուք վաղը չեք կարողանալու փողոցներում քայլել, դուք նույնիսկ եթե բետերով էլ անցնեք փողոցներով, այդ բետերին դրսից այնքան կխփեն, դուք ներսը կուռեք ուղղակի։ Սա դեռ ինչ է, չմոռանաք, որ այն ինչ որ դուք իրականացրել եք 7 տարվա մեջ, սա չի մոռացվելու թեկուզ 70 տարի հետո։ Ձեզ ասեմ, 21 թվականին սկսված Նեմեսիսը 21 թվականին սկսեց, երբ ցեղասպանությունը իրականացվել էր 15 թվականին։ Սկսեց այն ժամանակ, երբ որ այդ գլխավոր կազմակերպիչները արդեն անօգնական էին, այդ չկար թուրքական բանակի իրաց կողքերը կանգնած։ Նույնը ձեզ ասպասվում։ Սա դեռ ծաղիկներն են։ Մյուս փնթին Քրիստինե Վարդանյան անունով, լսեք ինչ ասում։ Տիկին Վարդանյան, նախ սկզբում խնդրեմ անդրադառնաք Ռազմիկ Մկրտչյանի կալանավորմանը, քանի որ դուք նաև Շենգավիթի տարածքային կառույցից եք եւ ըստ տարածվող տեղեկատվությունների Ռազմիկ Մկրտչյանը վատ էր խոսում տարածքային կառույցի անդամների, ինչպես նաև ՔՊԱ-ական падգամավորների հետ։ Եվ ընդհանրապես դուք որևէ տեղեկատվություն ունեք այն տարածվող լուրերի վերաբերյալ, որ Մկրտչյանը ծեծի է ենթարկել Շենգավիթի տարածքային կառույցի ղեկավարին։
Շնորհակալություն հարցի համար։ Այո, ես Շենգավիթ տարածքային խորհրդի անդամ եմ, որի խորհրդի անդամ էր նաև Ռազմիկ Մկրտչյանը։ Ուղղակի խորհրդի անդամ է նաև Ռազմիկ Մկրտչյանը։ Կթողնեք պատասխանեմ։ Եթե դες հետաքրքրում է պատասխանեմ, չէ։ Ահա։ Ուրեմն, այո, միջադեպ եղել է եւ որի արդյունքում կրկին միջադեպ եղել խորհրդի նախագահի հետ, Տիգրան Մակարյանի հետ, եւ իհարկե որի արդյունքում, որի հետևանքները արդեն դուք գիտեք, կալանավորումը, ձերբակալությունը եւ պաշտոնական հաղորդադրումը հաղորդագրությունը դրա վերաբերյալ, դրանից ավել ոչինչ չեմ կարող ասել, քանի որ քրեական վարույթ է, այսինքն նախաձեռնվել եւ դրանից ավել ոչինչ չեմ կարող ասել այս։ Բայց մենք ասենք ոչինչ։ Մենք ասենք որ քպայականներն արդեն իրար մեջ իրար են հայերում, ընդ որում նաև Նիկոլին։ Մենք կարանք ասենք ու դրա համար իրենք կալանավորվում են։ Կալանավորում։ Դուք ստեղ ցանկ տեսեք, իքի կինա, չէ՞։ Կին։ Ուիկը պարզասում է, որ դոմփերը բան չի, հայոյանք չի։ Ես ոչ միայն սրտիկել եմ, նաև տարածել եմ։ Լավ։ Թողում եմ Փաշինյան Նիկոլին։ Այս դիժվածքը ամեն ինչի ընդունակ է, չէ՞։ Մենք ոչ մի բանի վրա չենք զարմանում, չէ՞, պայմանավորվել ենք։ Բայց տեսեք, այս դիժվածքը վարչապետն է, դրա մասին գրում է, ու դա սրտիկում է հայ կինը ու տարածում է հայ կինը, ու ինքը հպարտ է դրանով։ Ու այդ հայ կինը կառավարություն է ներկայացնում։ Ողբերգությունների աստիճանները հասկացաք։ Ես ընդամենը հիշում եմ, որ այս դիժվածքները բողոքում էին Վախթանգ Ղուկասյանից, որ ինքը հայոյանքներ է տալիս իր յութուբյան ալիքով։ Վախթանգ Ղուկասյանը ոչ պետություն է ներկայացնում, ոչ իրան տարածողները կառավարություն են ներկայացնում կամ իրան լսողները հավամություն, սրտիկ մրտիկողները, հա։ Նա իրականացնում է, ռեալիզացնում է ինք իր գործը, լավ վատ է դա իրանն է։ Բայց նույն բանն անում է Հայաստանի վարչապետը ու Հայաստանի կառավարության անդամը, իշխող ուժ ներկայացնողը սրտի դա լինի, տարածում ու ասում ես հպարտ եմ դրանով ու դրա մեջ վատ բան չկա։ Վատ բանը երկու տեղ է, որ դա անում է հայ կինը, որը իշխանություն է ներկայացնում, երկրորդ սոսկալի վատ բանը, որ ինքը դրա մեջ ինքը վատ բան չի տեսնում։ Այսինքն ինքը նույն ձևի դաստիարակում է երեխաներ։ Ինքը նույն ձևի դաստիարակի թողներ։ Իսկ նժդերն ասում էր, որ ազգերի ապագան փնտրեք մայրերի ձեռքերի ափերին։ Եթե այս ափը սա է, ուրեմն այդ ազգը ապագա չունի։ Տեսեք, այս ճիվաղապետությունը վաղ թե ուշ պետք է վերանա, սա չի կարող, սա աննորմալություն է, սա չի կարող երկար տևել հասկանում եք։ Բայց այս ափը կա, այս ափը մայր է։ Կարող արդեն մայր է, կարող է հետո մայրանա, որ մենք չենք զրկելու իրան մայրական իրավունքներից, որովհետև ինքը այս դոմփացին է, հա, ինքը, ասենք, այս մշակույթի կրողն է, մենք չենք կարող դա անել, որովհետև մենք դեմոկրատական եւ մարդկային համակարգում ենք ապրելու, եթե ոչ հիմա, գոնե ապագայում, հա։ Բայց ինքը չի փոխվելու, վերանայելու իր արժե համակարգը։ Ինքը նույնն է։ Ինքը սրտիկով ու տարածող է, ընդ որում դանով ինքը հպարտացող է։ Ու եթե ինքը այսօր իշխանության մեջ է, ինքը նաև դա տարածողն է։ Որտեղ ուրիշ բան է, երբ որ շարքային մեկն է սրտիկում ու տարածում, ուրիշ բան է, երբ որ կառավարություն, իշխանություն ունեցողն է տարածում, որին հետևում են շատ տարբեր պատճառներով, մեկը քծնելու համար, մեկ ուղղակի հետաքրքիր է թե դրանք ինչ են մտածում, մեկ ուղղակի ուսումնասիրելու համար, հա։ Մեկն է լուրջ է ընդունում, այ եթե իշխանության մարդն է, ուրեմն իրան կարելի է հետևել։ Այսինքն անհամեմատ սովորական մարդու, որովհետև սովորական կյանքում, հա, սրա մասին ոչ մեկ չի իմացել։ Իրանց բակում էլ չեն իմացել, որտես մարդ ապրում։ Հիմա էլ չգիտեն։ Եթե գիտեն էլ գիտեն, հա, իշխանության ներկայացուցիչ դրա համար, բայց ոչ որպես արժանինքներ ունեցող մեկի, մեկը։ Մենք շատ լուրջ վիճակի մեջ ենք, ոչ միայն արտաքին մարտահրավերների առումով, այլ ներքին։ Ես արդեն խոսացի, չէ՞ սրանց այս կրթություն տարածողների որակը, այս վերլուծական այս դաշտի ողբերգությունը համատարած
Համատարած ողբերգությունների շրջապատույտի մեջ ենք մտնում։ Volna երկը մեծ մասին վերջում եմ ասելու, շատ բան չմնաց։ Ես անպայման խոսալու եմ դրանից, չեմ կարող առանց դրա ոչ մի բան չի լինի, ոչ մի բան չեմ կարող անել։ Փաշինյան Նիկոլի այսօր հայտարարության մասին գրել են Ադրբեջանում, Ռուսաստանում, Յամալիայում, արտասահմանյան տարբեր մամուլներում, տարբեր ձևեր, բայց sense մի հատ քանի որ սկրինշոտ կար, ես դա տարածեցի, հա, որտեղ ինքը առաջարկում է կաթողիկոսին ծանոթանալ, գալ անձամբ ծանոթանալ իր ներքին օրգանների հետ։ Մի սեռական օրգանի հետ։ Դուք հասկանում եք ուր եք։ Դուք հասկանում եք, որ սա այն հիշեցնելու, արա դու այն ազգի ներկայացուցիչ չես, որ բանը վարչապետը տիրայջում գրում, առաջարկում է քո հոգևոր սրբությանը, Գարեգինը իմ սրբությունը չի։ Գարեգինը Հայաստանի սիմվոլն է։ Լավ վատա Հայաստանի սիմվոլն է, հոգևոր հովիվն է։ Եվ նրան վարչապետ ասում է արի խաղա, արի նա ձեռտուր, արի ուսումնասիրի։ Ես վստահ եմ, որ այն կենդանիների տեսակը, այսօր առաջ խոսում ենք բերանաբաց, հա, ինքը դա էլ է սրտիկելու տարածել, որովհետև արդեն մտքի մեջ երևի ինքն էր խաղում, ինքն էր ուսումնասիրում։ Ինքը երևի երազում էր, որ երբ հաղթ ունենալու դա անի, կամ արդեն արել է, ես չգիտեմ։ Ամբողջ մամուլը արտասահմանյան սարերած։ Տարբեր լեզուներով, ես այնքան եմ հանդիպել։ Դոր։ Սա քաղաքականություն չի։ Սա ճաշակի ոլորտ չի։ Ցանկացած բարոյական մարդ, անկախ ինքը սիրում է Փաշինյան Նիկոլին, թե չնայած բարոյական մարդը ոնց կարող է սիրել Փաշինյան Նիկոլին։ Բայց լավ, ընդունենք մի հատ բացառություն կա, չգիտեմ, կիսա նորմալ, ինքը բարոյական է իրան համարում, բայց աջակցում է այս վիճակին։ Սայց հետո, ես տեսնելուց, ես կարդալուց հետո, ինքը պետք է իր խառակիրի աներ։ Բայց ոնց որ ես չեմ լսել նման բան, որ մեկը սրանից հետո իր խառակիրի աներ, սա ոնց է հնարավոր է։ Ոնց կարող է իմ աջակիցը, ում ես աջակցել եմ պետության ղեկավարը, նման բան անի։ Մի ուրիշ աննորմալություններ արել։ Առաջարկել է, քանի որ կասկածում են իր կնոջ կրծքերը բնական է թե չէ, արեք շոշափեք։ Մյուս բանով առաջարկում է գան իր կնոջ կրծքերը։ Հեսա։ Չասեք հոնինում։ Հիմա էլ կրծիչ Ներսիսյանի շրջապատում պնդում է, թե Աննայի կուրծքը սալքած է։ Պատրաստ եմ տեղադրել 20 տարվա վաղեմության նկար, որտեղ չափսը նույն է, իսկ հատկապես անհավատների համար պատրաստ եմ նաև կազմակերպել շոշափողական տուր։ Ես էլ ասում եմ, մի կորցրեք առիթը, գնացեք եւ շոշափեք։ Սենց բան պատմությունում էլ չի լինելու, որովհետև ոչ մի երկրի պատմության մեջ չի լինելու։ Եթե նույնիսկ զզվում եք այդ բանից, այդ հայտնի կենդանուց աղբամանի կողքի կամ վրայի, եթե նույնիսկ զզվում եք, շոշափողական տուրը ընտրում անվճար, որտեղ ու պատմական, այս է պատմականը։ Լսում եք, որ ասում եք Փաշինյան Նիկոլի այցը Թուրքիա պատմականը, որ պետքա գնալ ասել, ախպեր, Թուրան ենք մենք, Թուրանի ոտիտակի փալաս ենք, արեք, գնացեք, եկեք, ինչ եք ուզում։ Այս սա է պատմական, ոչ թե նա։ Սա է պատմական, որ վարչապետը հրավիրում է անվճար տուր սեփական կնոջ կրծքերը շոշափելու։ Արա իդիոտներ, ոնց կարող եք դուք սա բաց թողել, չխոսեն սրա մասին։ Բա սենց այ պատմական, այսա պատմականն է, որովհետև երկիրներ եղել են, որ պարտվել են, երկիրներ եղել են, որ դավաճան ղեկավարներ ունեցել։ Դա պատմական չի, պատմական պրակտիկաներ մենք տենց ունեցել ենք։ Մենք Պետրոս գետադարձ ենք ունեցել, մի ամբողջ երկրի բանալիներ տարած տվեց դրա բան, թշնամու երկրի ղեկավարին։ Մենք էլ ենք տեսել, բայց մենք չենք ունեցել մեկը, որ ասեք, էստի համեցեք, արա, արեք կնգած կնոջս կրծքերը խաղացեք, որ համոզվեք, որ ինքը բնական է։ Այս է պատմական, այ իդիոտներ, խոսացեք բա։ Այ պրոպագանդիստներ, սրանից բացի թարմ, սոչնի թեմա, որը կարող լինի, բա խոսացեք արա։ Խոսացեք, որ դուք քաղաքացի եք, չէ՞, էնել իրազեք։
Բայց դուք ոչ չեք իրազեկվես ակցիայի մասին, ակցիա արա։ Կասկածից եկ ու արի շոշափիր, լավ անջում չէ։ Կասկածից խնդրեմ, շոշափիր, գնացեք արա, գնացեք կասկածելով շոշափեք, լսեք ինչ կա, ինչ չկա։ Ես ու բանը վստահ եմ, որ անան վաղ գրի, շոշափելը մոդայիկա, նորաձևը, շոշափելը նորաձևը, հնչում է, չէ։ Հնչում է, որ իրոք է նորաձևը, որտեղ ոչ մի տեղ դες բան չի եղել, իրոք նորաձևը, սես բան կարան մենակ Հայաստանում լիներ։ Գլոբան։ Խնդրեմ։ Սա բանը մեծ նվեր իրանցիներին, արդեն Ադրբեջանում ինչ որ արքայազն բաբեք, տես բան կա, բաբակ, տես բան կա, դրան առաջարկել է, որպես Ադրբեջանի Ղաջարներից մեկը Իրանում իշխանություն ձեռք բերելու համար, սա փաստում է լինի այնտեղ բան, ներկայացուցիչ, նահանգապետ, հասուն Ալիևն արդեն ունի իրանական Ադրբեջանի նահանգապետ, սա Իրանի շատ կարևոր է իմանալ, իրենք գիտեն, իրանք են սրա մասին տարածել։ Դուք պետք է մատ ուսումնասիրել ինչ է նշանակում Ղաջար, Ադրբեջանի Ղաջար։ Հուսով եմ սա ինչ որ հրեական ճուղ չի, արդեն ես չեմ զարմանա, որ Ադրբեջանի հրեական, Ադրբեջանի հրեաները դա գոսկի եվրեներն են, հա։ Հուսով եմ դրանց չի առաջարկում, արեք, դες տանեմ իրանական Ադրբեջանում արդեն նահանգապետ։ Նոր ասկսում, նոր, ժողովուրդ ջան, նոր, գոտեպանվեք, նոր ասկսում, մենք էլ ինչեր ենք տեսնելու, հələ պետքա Ադրբեջանի մասնատուն տեսնենք, հələ Իսրայելը երազում է Թուրքիա մասնատի։ Հուսով եմ մենք այս ընթացքում կմոռանանք, որ մեր վարչապետը եղել մեկը, որ հրավիրի մեր կնոջ կրծքերը շոշափելու եւ մենք ստեղծենք երկիր, որ կարողանա գոյատևել այս ընթացքում։ Սա նենք Փողերը դուրս են գրել, հա։ Այսքան ու հերիքա։ Ում եք ձեռ առնում։ Այսպես խալու պես, ժողովուրդ ջան, այսպես խալու պես։ Ահա։ Այսպես փոխվում է։ Քաղաքապետարանը պայմանագրով նախատեսվածից էլ ավելի շատ գումար է վճարել։ Ուրեմն Երևանի քաղաքապետարանը 367 միլիոն դրամ է վճարել հաղթանակի 40-ամյակի այս պուրակի ճակերտավոր բարեկարգման աշխատանքների համար։ 2023 թվականին տարբեր լրատվամիջոցներ հայտնել էին հանրությանը, որ հաղթանակի 40-ամյակին նվիրված զբոսայգին է արդեն ամբողջովին նորոգված, բարեկարգված։ Ժողովրդին ի ուրախություն ներկայացնում են, թե ինչպես են այս շատրվանները գործում եւ ինչ չքնաղ գեղեցիկ այգի եղել։ Փող ու էլի փող։ Այսքան լկտի ձևերով։ Այ Աննա Հակոբյանի բանը պետք է լիներ լուզունգը լկտիությունը նորաձևը։ Այ կլիներ իրական բնորոշիչ իրենց կառավարման համակարգի, իրական բնորոշիչ իրենց կառավարման համակարգի, այս արտահայտությունը։ Ոչ միայն շոշափելն է նորաձև, չէ, դա անձնական է մի քիչ։ Այ լկտիությունը նորաձև է։ Եվ հայ ժողովուրդը դեռ զարմանում է, որ այս ամեն ինչից կողքին ինքը ունի այսպես տրանսպորտային վիճակն։ Ով է այս ամեն ինչի հեղինակը, ով է, ես չեմ ջոկում, դուք առավոտից քշեր մտածում եք մարդկանց ոսնեղություն, դուք ոնց կարա առավոտ այս ժամից դե պրոբկա լինի։ Ոնց կարա լուրջ դե պրոբկա լինի, դուք պատկերացնում եք, որ դասերը սկսած թե ինչա կատարվելու։ Այս առանց այս ավտոբուսի գծերի դասերի վաղ գայի աշխատողները, բարեկայինները դաժե չեն կարող ես ասում են ոնց իրանց երկրին լավություն անեն, մենք ստե մտածում, դուք ստե մտածում եք ոնց էս մարդկանց վատություն անեք, ասեք ես ինչ է։ Ես եմ ինձ մտել եմ, ստե ուզեմ, չուզեմ, ստե խախտում պետք է անեմ, անելու եմ։
Արելև չեմ ճոգում, դուք մտածում եք մարդկանց ինչ վատություն կարելի է, թե տենց ասեք ժողովուրդ ջան, մենք առավոտից քիշեր մտածում ենք մարդկանց ինչ վատություն անենք, ստաց դու ձախ ամենակ տալի, բայց ուզեմ ճուզեմ ուղեմ էտեր, որտեղ դուք որ ճամփ եզում, մարդիկ այնքան ներվային են, որ սկետ ճամփեն չեն տալիս մեզի։ Արելև մի քիչ մարդը լելը դժվար բան է, հա, եթե դժվար ասեք, դժվար ախպեր, դες էլ ոչ մի բան չասենք։ Ես ես ընկերոջ լավատեսության վրա եմ զարմանում, մարդ լինելը մի քիչ դժվար բան է։ Դուք մտածում եք մարդկանց ոնց վատություն անեք։ Այո, ընկերներ։ Ինձ ավելի շատ այս տեսանյութի մեջ զարմացած ձեր զարմանքը, հա ու լավատեսությունը։ Դուք նոր եք գլխի ընկել սրանք ովքեր են։ Սրանք ամեն ինչ արել են, որ դուք հասկանաք, որ իրենք չարիք են, իրենք մահաբեր են մեր պետականության ու մարդկանց համար։ Ու դուք նոր, որ ասենք ձեր հասան երթևեկության կանոնների նոր ձևերի, որ առանձնացեցին ավտոբուսի գիծ, որ չեղած գծերը նեղացեցին, սարքեցին մի գիծ, երկու գծերը չեն կարողանում ապահովեին, հա, այդ ահավոր ցիրկուլյացիան հիմա մի գիծը պետք է ապահովի։ Ես ասել եմ, չէ։ Քանի այս իշխանությունները հանդուրժվելու է, սրանք բոլորի տներն են մտնելու տարբեր ձևերով։ Մեկին սենց տրանսպորտով, մեկին այլ ձև, մեկ անդադ խոսացել ենք աս։ Իսկ չի լինելու Հայաստանում մեկը, նույնիսկ այստեղ են զարմացել, ոնց դուք փաստորեն մեր կողմից չեք, որ դուք մտածում եք մեզ ոնց վատ լինի։ Ինքեր ջան, չեմ ուզում վատ բան ասել։ Իրանք չեն մտածում քեզ ոնց վատ լինի։ Իրանք թքած ունեն քեզ վատ կլինի, թե լավ չի լինի։ Իրանք մի բան են մտածում, որ հնարավորինս փող անկանտրոլ եւ իրականացնեն ի վերջո այն կործանարած ծրագրերը, որ իրենց վրա դրված է։ Եթե դրա մեջ մտնում է քեզ ուղակի բաղը զրկեն մեքենա քշելու հնարավորությունից քաղաքի մեջ, դա էլ են անելու, որտեղ դա ընդհանրապես հետևանք է։ Իրանք չեն եկել իշխանության, որ քո կյանքը լավացնեն։ Դա իրանց ծրագրերի մեջ չի մտնում։ Եթե դու նոր ես հասկացել դա, հարգելի հայրենակից, ես մնում եմ այստեղ ուղակի խորը ցավակցեմ, ինձ ու քեզ, ուրիշ բան չի մնում, որ այսքան տեսնելուց 7 տարի սրանց աշխատանքը տեսնելուց հետո նոր գլխին գնես ու հարցը քո մոտ առաջանա, սրանք ինչի համար են եկել իշխանության։ Ես ուզում եմ մեր բրիկի բացատրությունը լսեք, մասնագիտական, ով ասա ինչ է անում։ Ես քանի որ ուզում եմ սա մասին խոսամ, ժամանակ չի, բայց ես ուզում եմ դուք լսեք այս։ Ես դες պաշտոնապես ասում եմ, որ մեր եկեղեցիները չուլանացված են, չուլանացված։ Տվյալ երևույթը սոցիալական, քաղաքական, ներազման հոգեբանությունների մեջ դիտարկվում է որպես զանգվածների մանիպուլյացիայի ենթարկելու ու ազգային ինքնությունը փոխելու գործիք։ Հետևաբար, երբ ուզում ես կոտրել ժողովրդի դիմադրությունը, անհրաժեշտ է ոչ միայն խլել նրանից հողը, այլև հոգևոր վահանները։ Ուստի եկեղեցին որպես պատմական հիշողություն, բարոյական ուղեցույց ու ազգային ինքնության հիմնասյուն պետք է դառնա թիրախ։ Այսպես 3 քայլերից կազմված շատ հզոր ծրագիր, որտեղ քայլ առաջինը եկեղեցու հեղինակության զրոյացումն է։ Քայլ երկրորդ ու սերմանել նվաստացում հավատքի, անցյալի ու ծեսերի նկատմամբ։ Ես հիշեցնեմ սա խոսքերը, հա։ Մենք սա պետականություն չի, պետականության փշրանքն է, ոչ մի չունենք մեր քարաոնջը քարերի կույտ է, գառնին ախոր, հա։ Սա լրիվ էս շարքից է։ Ու վերջի քայլ երրորդ փոխարինել սրբությունը կեղծ արժեքներով, որպես արդեն ունենք թուրան։ Պես հետևանք, երբ ժողովուրդը մոռանում է Աստծուն, սկսում է երկրպագել պատահական առաջնորդի, երբ չի ճանաչում ինքը իրեն, սկսում է չպաշտպանել իր հողն ու հայրենիքը։ Ես դες պաշտոնապես ասում եմ, որ մեր եկեղեցիները չուլանացված են, Ուրիշ բանավոր ես եմ ասում, իմ վերլուծությունով ուրիշ բանավոր մասնագետն է ասում, սիրուն ձևակերպված, հիմնականում նույնը, մենք ամեն օր ենք դրա մասին խոսում։ Ինձ ուղղակի հետաքրքիր է մի բան, քանի հոգի է ինքը իր մեջ այս ամեն ինչը զգացել, հետևությունն են արել, ու ամենակարևորը տարածում գործ անում սրա համար, որովհետև ցանկացած իդեա առանց գործողության ինքը զրո է։ Զրո։ Եթե դու նույնիսկ լավագույն իդեան ունես, որ գործողությունը չես անում այդ ուղղությամբ, նշանակում է ափսոս այդ իդեան, որ դու ունես։
Այսինքն եթե մենք ազգովի նույնիսկ բոլորը արդեն վաղուց հասկացել ենք սա, ու ոչ մի բան չեն կանում այս ուղղությամբ կանխելու համար, իսկ գործողությունները շատ տարբեր են, միջև Արսեն Թորոսյանի վզակոտից բռնելը, օձիքից բռնած, հա, միջև սրանց փողոցում տեսնելուց ամոթանք տալ, պախարակել, հանրային Պարսավանքի ինստիտուտի բոլոր գործիքների օգտագործումը, բոլորը ոչ մի ընդունելի է, պարտադիր է, եթե իհարկե մենք այդ եզրակացության եկել ենք։ Որովհետև սա միակ ձևն է լինելու, որ մենք կարող ենք փրկել մեր երկիրը։ Եվ ամենավերջում մեր հաղորդումը ես ուզում եմ այ մի քիչ սրա մասին մենք խոսանք, հա։ Սա Վահագն Հալապետյանն է, մեծ ուրախությամբ գրկում է Փաշինյան Նիկոլին, Սուզին գրում է Բադոյան, ասում է տեսնես Վահագն գոհ է, որ Նիկոլենք սեռական օրգանն է ուզում ցույց տալ եկեղեցուն ու դասել է միջազգային մամուլի սեռակած եւ մոլագար հերոս։ Ես ուրիշ բան կասեի ստեղ։ Սա բան է, տեսնես Վահագը գոհ է, որ մեր պետականությունը դրված է որպես տարանցիկ արդեն Թուրանի համար եւ այսքան մաս սպանվեց։ Հայաստանը կորցնում ենք մենք, Արցախն ենք կորցրել։ Այսքան գոհ է սրա համար, հա։ Վահագին դնում ենք մի կողմ։ Բայց այս նկարը թողնած է։ Շատ ինտելեկտուալներ, շատ վերլուծաբաններ, տարբեր տարիքային խմբերի միշտ բան են արել, հա, քննարկվել են արդյոք մատնանալ ստեղծագործող մարդու համար, ստեղծագործող մարդը իր մարդկային տեսակը եւ ստեղծագործությունը իր պետքա նույնը լինեն, հա, արդյոք պետքա դրանք տարանջատել, ասել տարանջատում ենք, հա, ոչինչ որ ասենք այդ սրիկանա, բայց ինչ լավ ալել են, չէ։ Եվ քանի որ ես այդ դաշտում եղել եմ, դրա մասին գիրք եմ ի վերջո գրել, ես կարող եմ ասել ոչ տարիքային խմբերը ոնց են վերաբերվում։ Այն ամենասկսնակները, որ այո, պետք է տարանջատել, այ կոմպոզիտորը կարող է ինքը, ասենք, լինի կատարյալ տականք, բայց իր գրածները լինեն հանճարեղ եւ այլն, եւ պետք է միշտ տարանջատել գրվածքը, հա։ Եվ այդ նկատել եմ, որ այդ վերլուծաբանները հիմնականում այդ կարծիք ունեցող երաժշտագետները, քննադատները միջին տարիքում սկսում են կասկածել իրենց այդ նախնական բանի վրա, իսկ ավելի հասուն տարիքում հասկանում են, որ մարդու եսը ինքնությունը չի կարելի տարանջատել իր արածից։ Դա լինի գրող, դա լինի քանդակագործ, երաժիշտ, կատարող, ոնց ուզում է, ով ուզում է լինի, չի կարող դա տարանջատվել, որովհետև դա մի ամբողջություն է։ Դու ուզում ես երաժիշտ եղի, ուզում ես քանդակագործ, ուզում ես գրիչ, ուզում ես գրող եղի, դու ամեն մի գրածիդ մեջ դու քո մարմնի, դու քո էության, դու քո հոգու, դու քո արժեքային համակարգի մի մասն ես դնում։ Եթե դու դա չունես քո մեջ, դու դատարկությունն ես դնելու։ Եթե քո մեջ դա կեղտոտ է, դու այդ կեղտոտն ես դնելու։ Հասկանում ես, դու չի կարող, եթե դա դատարկ է, դա իմպաթիա չունի, դա դու ես իմպաթիան էլ դնելու ես։ Ինչի մասին ես նկարնա։ Այ եթե Վահագնն է, այս պարագայում մենք խոսում ենք իր մասին, եթե ինքը անհաղորդ է այս ամբողջ ազգի, ցավի, դարդի, այս կոլուսների, եթե դա կա ձեռքբերումների, բայց այդ ուր է ձեռքբերում, չէ։ Եթե չունի իմպաթիա չունի, դրա այդ հաղորդակցություն ինքը ով է, անջատված է, ինքը դա էլ ներկայացնում է, այո, եթե ինքը գրեր, ինքը գրածով էր ներկայացնելու, նվագով է ներկայացնում, կոմպոզիտորը պետք է գրածով ներկայացնել, հասկանում եք։ Ես երբ որ տեսնում եմ սա, ես դա նաև լսում եմ, ու ես երբեք այս մարդու համերգին չեմ գնա, որտեղ ինքը ինչ որ կատարի ինձ համար, դրա տակ չկա իմպաթիա, դրա տակ չի կարող լինել ռեալ զգացմունք, դա ֆեյք է, դա ինչ որ ուրիշ տեղից է, ով կա չէ՞ ասես մարդիկ ուղեղն են անջատած ապրում են, դրա խոսացածն է անդեղից, զգացածն է անդեղից, ամեն ինչ անդեղից է, ոչ մի տեղից։ Սա իմ համար ֆեյք է։ Ու պատմության մեջ չկա երաժիշտ, չկա ստեղծագործող, որին դու չտեսնես իր ստեղծագործությունների մեջ։
դա ի վերջո հակասում է մարդու բնությանը։ Ու սա շատ կարևոր է իմանալու համար, անկախ նրանից ով է այնտեղ գրողը, հա, ով է այնտեղ անունը ինչ է հետևում կանգնած, որտեղ մենք շատ ժամանակ երևույթները քննարկելուց նայում ենք անվանը ու սկսում ենք անվան շուրջը կառուցել ըստ նախնական մեր ունեցած ինֆորմացիային։ Չէ, անունը կապ չունի։ Եթե մարդը fake է ու չունի իմպաթիա, չունի compassion, հայերեն զգացմունք ժողովրդի նկատմամբ, հա, այդ աջակցության, չգիտեմ, կարեկցանք, ճիշտ բառը կարեկցանք, այդ առանց կարեկցանքի չկա արվեստ, որովհետև արվեստը ի սկզբանե ստեղծվել է կարեկցանքի վրա, արվեստը, երաժշտությունը ի սկզբանե հետ կարեկցանքի մարդու իրական զգացմունքները վերհանելու եւ աստվածացնելու, նկարագրելու համար ստեղծված։ Ի սկզբանե առանց այդ զգացմունքի, առանց այդ կարեկցանքի չկա արվեստ։ Fake-ա դա, դատարկություն է, ունայնություն։ Թող ներեն ինձ արհեստավորները։ Այ հիմա պետք է ասեմ, սա արվեստ չի, սա արհեստ է, որը կատարվում է շատ ժամանակ անհոգի, առանց մտածելու, մեխանիկորեն։ Թող սա լինի մեխանիկորեն։ Հա, ինչ ուզում եք ասեք։ Սա արվեստ չի։ Արվեստի մարդը չի կարող ապրել առանց այդ կարեկցանքի զգացումը։ Եթե Շոստակովիչը գրած լիներ իր ստեղծագործությունը առանց այդ զգացմունքի, առանց այդ իմպաթիայի, մենք այսօր չէինք ունենա Շոստակովիչ, չէինք ունենա Բեթհովեն, չէինք ունենա Վագները, ոչ մի բան չէինք ունենա, այսինքն չէինք ունենա այն երաժշտությունը, որը մեզ հուզում է։ Իսկ նրանք Խրեննիկով բան տես պաշկեքով եղել են սովետի ժամանակ, գրել են էլի, պատվերով գրել են առանց իրական բովանդակության մասին գրելու, սլիկ կան։ Ով է հիշում դրանց, ով է լսում դրանց, որտեղ որ դու լսում ես հասկանում, այս ինչի մասին է։ Ա չոմ է դա։ Իսկ մարդիկ միշտ էությունն են փնտրում, եկանք մեր հանճարեղ էին։ Փնտրող մարդը միշտ էությունն է փնտրում։ Ինչումն է սրա էությունը։ Այս սրանք տեսակ են առանց հենց այդ էության։ Չկա էություն։ Էությունը հենց այդ պահին ով է իշխանություն։ Ում է պետք մտ գցնել, որ իր համերների տոմսերը ծախեն։ Արդյոք սա էությունն է, արդյոք սա այն էությունն է, որ մարդիկ փնտրում են, որի շուրջ պետք է մտածեն, չէ, սա չի հուզում ոչ մեկին։ Չի հուզում ոչ մեկին։ Որտեղ իրական մտածողները ամեն ինչի մեջ էություն են փնտրում։ Ճշմարտություն են փնտրում, իրենց մի մասնիկն են փնտրում, իրենց մտահոգող թեման ու զգացմունքներն են փնտրում, ինչպես մարդիկ զույգերը իրար մեջ, այնպես են մարդիկ երաժշտության եւ արվեստի մեջ։ Ամեն մեկը իրեն է փնտրում, իր մի մասնիկ, իրեն հուզող թեման։ Վերջը ինչումն է այս ամեն ինչի էությունը, եթե դա չկա, դա fake-ը, դատարկ ունայնություն։ Ցավոք են ինչ-որ այսօր մեր առօրյայում շատ է։ Հիմա չգիտեմ սա ցավոք է, թե ուղղակի սա պետքա լինի, որտեղ մենք ենք դա ստեղծել։ Երևի սա պետքա լիներ, որտեղ մենք ենք դա ստեղծել։ Եթե մենք հավատում ենք պատճառը հետևանքային կապի, ուրեմն այո, սա ցավոք չի։ Սա դառը իրականությունն է, սա մեր գործողությունների հետևանքն է։ Այո։ Այ հիմա սրանից հետո, այս գրկախառնվությունից հետո քանի հոգի է շարունակում այս ընկերը չփաթաթվել։ Ուրեմն իրենք էլ ստեղծել են այս ամեն ինչը, ուրեմն իրենք էլ չեն կարող բողոքել այս ամեն ինչից։ Իմ համար սա փակված թեմա է։ Ինքն էլ իր երաժշտությունն է։ Ափսոս որ Կարո Հայրապետյանից սա պետք է ծններ։ Բայց դատավորը ես չեմ, ես ոչինչ չեմ կարող անել։ Ինձ մնում է ընդունել են ինչ որ կա, կհարմարվեմ, չեմ հարմարվի, դա արդեն շատ զուտ անձնական ընտրության հարց է։